66 միլիոնանոց ոսկեզօծ արագություն Vivaro Life Casino-ում։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես թյուրընկալումներից հուսափելու համար ներկայացնեմ ըստեղության նախագիծը ինչի մասին է։ Նախագիծն այն մասին է, որ արդեն, այսպես ասած, հիմնական գազաբալոնային համակարգերը Հայաստանի Հանրապետությունում սկսել են տեղադրվել 2000-ական թվականների սկզբերից, և ամենամեծ ծանգվածը հենց 2000-ական թվականներին է ընկնում, և տարբեր գնահատականներով այդ գազաբալոնային համակարգերի կյանքի տևողությունը 15-ից 20 տարի է, և անցել է ուղիղ հենց 15-ից 20 տարի ժամանակահատված, և արդեն ըստ էության կարող է առաջանալ այնպիսի իրավիճակ, եթե մենք ստուգումներ չիրականացնենք և խոտան գազաբալոնային համակարգերը չհեռացնենք, ապա կարող ենք ունենալ անդառնալի հետևանքներ, որովհետև դրանք կարող են պարզապես պայթել և բնականաբար մարդկային կորուստներ էլ կարող են լինել, և այստեղ բնականաբար պետությունը պետք է ձեռնարկի համապատասխան միջոցներ քաղաքացիների կյանքը, առողջությունը և նյութական միջոցները պաշտպանելու համար։ Եվ այդ նպատակով իրականացվում է այս օրենսդրական փոփոխությունը, որի էությունն այն է, որ ըստ էության մինչև հիմա կառավարության որոշումով էր այս փոփոխությունը կատարվում, բայց նորմատիվ իրավական ակտերով արգելվում է պարտավորություն դնել օրենքից ցածր, ուրեմն իրավական կարգավորման, բայց եւ բնականաբար այդ պատճառով ըստ էության պրակտիկայում այդ փոփոխությունները, այդ լիցենզավորման գործընթացը տեղի չեր ունենում։ Հիմա այս գործընթացով դա տեղի է ունենալու, և որի արդյունքում հնարավորություն է ստեղծվելու, ճիշտ է, որոշակի ֆինանսական միջոց են վճարելու վարորդները, բայց հնարավորություն է ստեղծվելու ստուգել գազաբալոնային համակարգերի, այսպես ասենք, հա, ամրության աստիճանը, որպեսզի մենք խուսափենք պայթյուններից, և իհարկե դա, որպեսզի խուսափենք մարդկային, ուրեմն, կյանքերի զոհ լինելուց, և իհարկե մարդկանց գույքը, ավտոմեքենաների վիճակը պատշաճ պահելու համար։ Ամբողջ նախագիծը սրա մասին է, այստեղ մի խնդիր կա, որը քննարկել ենք, սկզբնական շրջանում մի գուցե կարող է որոշակի ֆինանսական բեռը մի փոքր ավելի մոտ 10,000-ի շրջանակում լինել, բայց կարծում ենք, որ սա բիզնես գործնեության ձև է, և շատ տնտեսվարողներ կարող են այս շուկա մտնել, և մինչև 5-6-7,000 դրամ սրա լիցենզավորման գինը կարող է իջնել 3 տարվա համար, կարծում եմ, օրինակ տարեկան 1,500-2,000 դրամը մեծ գումար չէ, եթե գիտես, որ գազաբալոնային համակարգը ստուգված է և անվտանգ ու պատշաճ վիճակում է գտնվում։ Շնորհակալություն, այսքանն է, եթե հարցեր իհարկե լինի, սիրով պատասխանեմ։